սովորել իմ եւ իմ այն ընկերների համար, որոնք չհասցրին դա։ 21 տարեկանում սա Սեյրանի ամենակարևոր որոշումներից է։ Պատերազմում ողնաշարային ծանր վնասվածք է ստացել։ Վերականգնողական բուժումն ու համասարանական դասախոսությունները համատեղելը սկզբում անհավանական ու բարդ էր թվում։ Հիմա արդեն դա Սեյրանի առօրյան է։ Շատ դժվար է միաժամանակ պարապմունքներ անել, բուժում անել, դրան զուգեր լսել դասը կամ մասնակցել դասին, բայց արդեն սովորել եմ ու փորձում եմ ինտեգրվել։ Դպրոցում լավ էր սովորում, ամենից շատ պատմություններ սիրում, այդ հետաքրքրությունն էլ նրան միջազգային հարաբերությունների ֆակուլտետ տարավ, ընտրելու դիվանագետի մասնագիտությունը։ Պատմում է, գիտելիքի կարևորությունը հենց զորակոչվելու առաջին օրը զինվորական հավաքակայանում է զգացել։ Հերթով մոտենում են նորակոչիկները ու իրենց հարցեր են տալիս, տարբեր գնդապետներ, փոխգնդապետներ, իրենք հարցրին որտեղ է սովորում, ասում միջազգային հարաբերություններ ու մնացածին որ հարցնում էին որն է Հայաստանի օրն երկը։ Հիմա սկսեցին չգիտես ինչի ՆԱՏՕ-ն երբ է ստեղծվել, երկրորդ համաշխարհային ինչի համար է, ու տենց հարցեր ես երթով ստիպված պատասխանեցի ու ինձ ուղարկեցին սերժանտական։ Վաշտի հրամանատարական տանկի ավագ նշանառու Սեյրան Սողոյանի ծառայությանը 113 օր էր մնացել, երբ սկսվեց պատերազմը։ Արդեն ծրագրում էր զորացրվելու օրը, ոչ այն տղան նույնիսկ հագուստներ ընտրել։ Պատերազմի դաշտում գնդակից մի քանի անգամ հրաշքով է փրկվել։ Ընկերոջը հոսպիտալ ճանապարելիս հոր համարն է փոխանցել։ «Կզանգես, կասես, իրենց շատ եմ սիրում»,  պատվիրել է ընկերոջը։ Արդեն հոկտեմբերի 5-ի երեկոյան հակառակորդը չվրիպեց։ Հիմա Սեյրանն արդեն հստակ վերջնաժամկետներով անելիքներ չի ծրագրում։ Ինչպես հետո դաս քայացել, որտեղ նախկինում շատ էի ժամկետային պլանավորումներ անում, այս ժամանակ այս բանը կանեմ, այս ժամին այս բանը կանեմ, բայց հիմա նաև խորհուրդ եմ տալիս, որ պլաններ ունենան ապագայում, բայց ժամկետային պլանավորումներ չունենան։ Պատերազմից հետո նպատակները նորովի ձևակերպեց, վերականգնեց ուսումը, մինչ ծառայության մեկնելը ընդամենը 1 կիսամյակ էր սովորել միջազգային հարաբերությունների ֆակուլտետում։ Մի ընկեր ունեմ, ով ում հետ անցել եմ ուսանողական շատ-շատ լավ ժամանակ, անցկացրենք շատ լավ ժամանակ, ցավոք սրտի հիմա ինքը մեզ հետ չի, բայց ինքը շատ է կիսվել ինձ հետ իր նպատակներով, իր պլաններով, ես հատկապես ուզում եմ սովորել, որպեսզի ինչ-որ չափով իր պլաններն ու իր ձերը կատարեմ, ու ոչ միայն իրա, այլև այն բոլոր տղաների, ովքեր չհասցրեցին սովորել։ Զինվորի տանը համասարանական դասերից բացի Սեյրանը նաև անգլերեն և արաբերեն է սովորում։ Կյանքը նորովի դասավորելու շանսերն ապագա դիվանագետը դիվանագիտորեն էլ կյանքի է կոչում։ Անա իսմի Սեյրան, իսմ ուսրարդի Սողոյան։ Զինվորի տանը Սեյրանի կողքին 3 տասնյակ ծրագրերով կրթություն է ստանում շուրջ 300 նախկին զինծառայող, լեզուներից միջև ծրագրավորում, դիզայնից միջև հաշվապահություն։ Դասընթացների համար ընտրվում են հետագայում աշխատելու, ինքնաիրացվելու, հաջողելու համար առավել հեռանկարային մասնագիտություններ։ Վերջին պատերազմում վիրավորում ստացած տղաներից 25-ն արդեն տարբեր աշխատավայրերում փորձաշրջան է անցնում։ Կրթական ծրագրեր այս առումով ոչ միայն սոցիալիզացիայի հարց են լուծում, նաև թերապևտիկ ազդեցությունն են, որովհետև բժիշկներն էլ փաստում են, որ այն տղաները, ովքեր ներգրավված են կրթական ծրագրերում, այդ տղաների մոտ ապաքինումն էլ ավելի արագ ընթանում, տրամադրությունն էլ բարձր, իրենք ավելի շփվող են, իրենք ավելի խաղաղ են իրենց հետ, որովհետև հստակ արդեն գիտեն ուր են գնում և ոնց են դա պլանավորել։ Հենաշարժողական խնդիրներ ունեցող տղաների համար դասերի օնլայն անցկացումը լավ հնարավորություն է, սակայն դրա կողքին Նունե Բալյանը խոսում է տղաների սոցիալականացմանը խոչընդոտող տարատեսակ հարցերի մասին, սկսած ամենաառաջնայինից. հաշմանդամություն ունեցողների համար մայր բուհը տարական հարմարեցվածություն չունի։ Այս աստիճաններով Սեյրանը պետք է բարձրանա, եթե մի օր դասերը հեռավարից դառնան առկա։ Որոշեցին օնլայնից անցնել արդեն համալսարան գնալուն։ Այդ ժամանակ մտածում էի, ոնց եմ ես անելու, նույնիսկ մտածում էի դուրս գալ մասին, բայց հետո բախտի բերմամբ, թե պատահմամբ, նորից օնլայն կրթության անցան։ Եթե անցնեմ նորից համալսարան գնալուն, կարծում եմ էլի իմ մեջ ուժ կգտնեմ ու ոչ մի խնդիր չեմ տեսնում դրան։ Խնդիրների կողքին լուծումների մասին։ Արցախյան վերջին պատերազմին մասնակցած եւ զորացրված շուրջ 4200 ուսանող Ոսման Վարդի փոխհատուցում է ստացել։ Ըստ հաշվարկի կառավարության որոշումը վերաբերում է շուրջ 7000 ուսանողի։ Ոսման Վարդի փոխհատուցումը կշարունակվի նաեւ 2022-ին, քանի որ պատերազմին մասնակից ժամկետային զինծառայողներից դեռ ոչ բոլորն են զորացրվել։
Մեր նկարահանումից հետո Սեյրանը դուրս է գրվել հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնից։ Աննա Հարությունյան, Արես Թովմասյան, Մերուժան Ալավերդյան, Ռադիո Լուր։